1992-2000-ականների սերունդը կոմպոզիտոր Ստեփան Լուսիկյանի շուրջն էր համախմբվել։ Նրա հեղինակած երգերը, հատկապես գրված Տերյանի, Թեքեյանի, Դավոյանի բանաստեղծությունների հիման վրա, շատերի երկացանկի առանցքում էին, իսկ դասական ու հոգևոր երաժշտարվեստում Ստեփան Լուսիկյանի ձեռագիրն ու որակը ակնհայտ տարբերվող էին։ Հասուն կայացած կոմպոզիտորի իր կարգավիճակն ու վիճակը բոլորովին չէր խանգարում, որպեսզի այդ տարիներին նստեր և նորից սովորել հայ հոգևոր երաժշտություն։ Նորից ուսումնասիրեր մեր միջնադարյան երաժշտությամբ զբաղվող երաժշտագետների ուսումնասիրությունները, կուտակեր ուրեմն երաժշտական նյութ, ստեղծեր կենտրոն։ Արվեստում զտարյուն ու նուրբ զգացողություններով առաջնորդվող մարդկային շփումներում հոգևոր բարձր մաքրությամբ Ստեփան Լուսիկյանն իր նկատմամբ վաստակել էր թե երիտասարդների, թե իր սերնդակիցների ու ավակների ակնածանքը։ Ինձ համար Ստեփան Լուսիկյանը իմ աշխարհ եկավ որպես ուսուցիչ կյանքի իմաստով և որպես ընկեր Լուսիկյան, և մինչև այս պահը շարունակվում է որպես ուսուցիչ ընկեր Լուսիկյան։ Նա չափազանց զգայուն, նուրբ հոգով մարդ էր, նա ապրում էր իր հայրենիքի սիրով ու հայրենիքով, և դա է վկայում նրա ստեղծագործությունները։ Դանիել երաժիշտը ուսումնասիրել է Ստեփան Լուսիկյանի ստեղծագործությունը և մենագրություն գրել, ներկայացնելով պատանի կոմպոզիտորին առաջին պիոներական քայլերից մինչև մեծածավալ գործերի հեղինակ։ Նոր անկախ Հայաստանում արդեն նայել է դեպի ոսկիդար և ոսկեդար և վերածնել ոսկեդարի ավանդույթները իր վերջին խոշոր ստեղծագործություն, որ կոչվում է Գողգոթա, դաշնամուրային կոնցերտ Լարային նվագախմբի համար, որը նա կատարել է Անհալտ Սաքսոնիա երկրամասի մայրաքաղաք, կարելի ասել Հալլեյում, Հենդելի ծննդավայրում։ Կոմիտասի թանգարան ինստիտուտում նշվեց Ստեփան Լուսիկյանի 65-ամյակը։ Կոմպոզիտորը 45 տարեկանում է ծանր հիվանդության հետևանքով վախճանվել, բայց նրա մարդկային կերպարը, ստեղծագործական ճանապարհը 20 տարի անց էլ համախմբում և միավորում են արվեստագետներին։ Ես իր մեջ մշտապես տեսել եմ երաժշտությամբ հիացող անձնավորություն։ Նա այնպիսի բաներ ուներ, արձագանքներ ուներ իր ներսում երաժշտության հանդեպ, որը ավելին ա տեսնում, քան թե իր կողքը կանգնած մեկ ուրիշ մարդը լսելով որևէ կարգի երաժշտություն։ Նա թափանցելու և դրան ադեկվատ արձագանք ունենալու Աստծո տրված շնորհ կար իր մեջ նստած։ Ստեփան Լուսիկյանը արև էր սիրում, արև, որ ջերմացնի իր հոգին ու մարմինը, արևով հիացած, արևին սիրահարված նա արևային ստեղծագործություններ էլ ժառանգել է մեզ։ Նաիրապայտյան, Բահրամ Ստեփանյան, լրաբեր։